Պարոն Առաքելյան, երկու հարց ունեմ։ Առաջինը, եթե ունեք ձեր ձեռքի տակ նման տվյալ, 24 թվականի ընթացքում ընդհանուր գործուղումների կատարվող ծախսումների մեծությունը եւ գործուղումների թիվը ու քանի падգամավոր են մասնակցել այդ գործուղումներին, խոսք չի գնում աշխատակազմի գործուղումների մասին, այլ ազգային ժողովի падգամավորների գործուղումների մասին եւ եթե ունեք բաշխում ըստ խմբակցությունների, խնդրեմ ասեք, եթե չէ ընթացքում տեղեկանքի տեսքով տակ։ Շնորհակալություն, պարոն Մինաս։ Երկրորդը, որքան միջոց է ծախսվել ազգային ժողովի անվտանգության համակարգերի վրա, եթե կարանք sense ձևակերպենք, էլի։ Ոչ թե ընդհանրապես ազգային ժողովի պահպանման ծախսերի բանի առումով, այլ անվտանգության ուժեղացման ինչ-որ հարցեր են տրվել, սկսած ոնց էր կոչվում ծառայությունը, պետական պահպանության ծառայությունից հատկացում կա ազգային ժողովից, թե ոչ, եւ ուղիղ ֆինանսավորմամբ կամ տեխնիկական սարքավորումներ ձեռք բերելու տեսքով, խնդրեմ նաեւ այս թիվը հրապարակեք։ Շատ լավ։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Մինասյան, գումարային տեսանկյունից առանձին տվյալ չունեմ, թե գործուղումների վրա падգամավորների ինչքան գումար է ծախսվել, կարող եմ ասել, որ ընդհանուր եղել է 163 գործուղում, նորից ձեռքից տակ չունեմ տվյալ, թե դրանցից քանիսը որ խմբակցության падգամավորներն են մեկնել, կարող եք դիմել, մենք կտրամադրենք այդ տեղեկանքը, չնայած մեր մոտ ամեն ինչ հրապարակային ազգային ժողովի կայքում տեղադրվում է բոլոր նախագահի կարգադրությունները, դրանով է գործուղումները կազմակերպվում։ Ինչ վերաբերում է պետական պահպանության ծառայությանը, ոչ իրանք եթե ունենում են ծախսեր, որոնք պետք է անեն, անում են իրենց բյուջեի հաշվին։ Խնդրեմ ընդունեք, որ դիմեցի, որ ստանամ այդ տեղը։ Ընդունեցի։ Այլ հարցեր։ Ես այդ բարագայում մեկ հարց ունեմ եւ մեկ դիտարկում, պարոն Առաքելյան։ Հարցս վերաբերում է եւ սա բոլոր պետական մարմիններն է վերաբերում, խնդրում եմ պատրաստվեք այս հարցին, վերապատրաստվողների բավականին փոքր քանակ պլանավորածից նախատեսված բոլոր պետական մարմիններ, որովհետև մենք նախատեսում ենք ըստ էության հնարավորություն, ատեստացիա հնարավորություն, աշխատավարձի բարձրացման հնարավորություն եւ այլն, բայց չգիտես ինչի մեր պետական մարմինները չեն ցանկանում, պետական մարմնի աշխատակիցները չեն ցանկանում վերապատրաստում անցնել։ Խնդրեմ, որ սա մեկնաբանեք եւ երկրորդ դիտարկումը կներեք էլի պարոն Մինասյանի հարցի շրջանակներում, տեսեք, ազգային ժողովը, եթե չեմ սխալվում, սահմանադրությամբ դիտարկում է նաեւ ժողովրդի ներկայացչական մարմին, իսկ եթե հաշվի առնենք, որ ըստ էության կարգավիճակում են բարձրագույն ներկայացչական մարմինն է, սա ոչ միայն ենթադրում է падգամավորների շփումը երկրում եւ երկրից դուրս, այլ նաեւ պահանջում է շփում։ Եվ ես խնդրեմ, որպեսզի այդ տեսանկյունից նաեւ ներկայացնեիք, եւ գործողումները եւ ներկայացված product-ը եւ ըստ էության փորձենք հասկանանք, թե ընդհանրապես մենք ինչ ենք ուզում անենք, պետք է ինքնամփոփվենք Հայաստանի Հանրապետությունում եւ ըստ էության շփումները սահմանափակվենք, հասնենք 0-ի, թե մենք պետք է ընդհակառակը հաշվի առնելով եւ տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական զարգացումները հնարավորինս շատ պետք է ներկայացնենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը տարածաշրջանային եւ քաղաքական եւ աշխարհաքաղաքական հարցերի վերաբերյալ ամբողջ աշխարհում, որովհետեւ ըստ էության նայեք, մենք ունենք 60, չէ 70 բարեկամության խումբ։ 70 բարեկամության խումբը ենթադրում է առնվազն, 70 այս կամ առնվազն կոմունիկացիա տարվա ընթացքում։ Կամ դրան կրճատենք, կամ փորձենք իրոք հասկանանք ինչ ճանապարհով են գնալու։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Առաջին մասից սկսեմ ձեր հարցի պետական ծառայողների վերապատրաստման վերաբերյալ։ Մենք ամեն տարի ուղարկում ենք պետական ծառայողների 1/3-ին վերապատրաստման, մենք դա մեր պարագայում դա 49 պետական ծառայող է եղել, իսկ եթե ավելի իրական կյանքում խոսանք, փորձենք հասկանալ, թե ինչու է խնդիրը, որ պետական ծառայողները չեն ուզում վերապատրաստվեն, բնավ այդպես չի, իրանք ուզում են վերապատրաստվեն, բայց այն գումարը, որ մեզ հատկացված է 49 պետական ծառայողի վերապատրաստելու համար, դա անկեղծ լինենք,
գնում են ամեն 3 տարին մեկ կրկնելու նորից վերընթերցելու սահմանադրությունը, օրենքներ, իրենց վերաբերելի օրենքներ, մենք մեր միջազգային գործընկերների ֆինանսավորմամբ իրականացնում ենք թիրախային վերապատրաստումներ, փորձում ենք հասկանալ ազգային ժողովի աշխատակիցների ոչ միայն պետծառայողների, այլ աշխատակիցների կարիքները եւ ըստ դրա մեր միջազգային գործընկերները տարբեր վերապատրաստումներ են ֆինանսավորում ազգային ժողովի համար։ Գործուղումների վերաբերյալ ես ամբողջությամբ կիսում եմ ձեր տեսակետը, իմ կարծիքով մենք պետքա падգամավորները գնան գործուղման, որովհետեւ միջազգային շփումը շատ կարեւոր է, ինչպես նաեւ մենք պետքա կարողանանք որքան հնարավոր է միջոցառումներ անցկացնենք Հայաստանում, որը բարձրացնում է Հայաստանի ընկալումը աշխարհում ավելի դրական կերպով, նաև հյուրեր ենք ունեն, որոնք ծանոթանում են մշակույթի հետ։ Ես մի փոքր բան պատմեմ Վիետնամի ԱԺ այցից հետո իմ ծանոթներից մեկը շատ փոքրիկ հյուրանոց ունի, երևի անցել էր մի ամիս 10 օր, ասում են բոլորը վիետնամցիք են արդեն։ 10 սենյակ ունի այդ հյուրանոցում, ասում են բոլորը վիետնամցիք են։ Այդ մարդիկ գնացել են, իրենց երկրում ասել են, որ գեղեցիկ երկիր է, туриզմի համար զարգացած երկիր է, իրենց քաղաքացիները արդեն կարողանում են գալ Հայաստան։ Շնորհակալություն, պարոն Արաքելյան, ես էլ եմ այդ կարծիքի, իհարկե համաչափությունը պետք է խստորեն պահպանվի մեր ընդդիմադիր գործընկերների եւ կառավարող խորհրդարանական ուժի այցելությունների փոխայցելությունների շրջանակներում այն համաչափությամբ, որը նախատես, չէ, պատվիրակությունների համաչափությունն եմ ես ասում, չեմ ասում այցերի համաչափություն, այցերը բոլորի համար պետք է հավասար լինեն, բայց իմ կարծիքով սա եզակի հնարավորություններից է նաև փորձես բարձրացնես քեզ ուզող հարցերը, եթե դու աշխարհաքաղաքական առումով եւ տարածքով շատ մեծ երկիր չես։ Իսկ ինչ վերաբերում է վերապատրաստումներին, պարոն Արաքելյան, այս հարցը ես ուզում եմ նաեւ հանրայնացնեմ, որպեսզի մենք հասկանանք, պետական մարմինները հասկանան, որ մենք վերապատրաստումների հարցում ունենք խնդիրներ, ոչ թե մենք ձեզ հետ, այլ ընդհանրապես պետական համակարգում վերապատրաստման կամ համակարգը արդյունավետ չի դրա համար քաղաքացիները չեն դիմում կամ ֆինանսական միջոցները բավարար չեն, որովհետեւ մենք կարողանանք համապատասխան իրոք գիտելիքների վերաթարմացում իրականացնենք կամ ինչ-որ բան այն չի եւ սա պետք է շտկվի պետագայի համար։ Համաձայն եմ պարոն Վարդանյան, ես մի փոքր հավելում անեմ կապված ընդդիմադիր падգամավորների ներգրավվածության, իհարկե բոլոր բարեկամական խմբերում ներգրաված են ընդդիմադիր падգամավորները, բարեկամական խմբի ղեկավարն է որոշում այն կազմը, որով որ մեկնելու է, իհարկե գործուղումը ձևակերպվում է կարգադրությունը լինում է ազգային ժողովի նախագահի կողմից, բայց նաև ուզում եմ հավելեմ, որ ազգային ժողովի նախագահին գրություն է եկել պարոն Սեյրան Օհանյանից, որ Հայաստան դաշինքը հրաժարվում է իր հետ մեկնել գործուղման, Հայաստան դաշինքի падգամավորները հրաժարվում են իր հետ մեկնել գործուղման եւ մենք ամեն անգամ գիտեմ, որ նախագահի աշխատակազմից, ազգային ժողովի նախագահի աշխատակազմից կապնվում են այս այդ բարեկամական խմբում ներգրաված падգամավորների հետ ընդդիմադիր տվյալ խորհրդարանական վերաժողովում ներգրաված ընդդիմադիր падգամավորների հետ եւ ամեն անգամ մենք ստանում ենք մերժումներ։ Ես շատ կարճ մեկնաբան եմ, ես շարունակելու եմ այդուհանդերձ բոլոր պատվիրակությունների հարցում դիմեմ մեր գործընկերներին եւ ներգրավեմ բոլոր խորհրդարանում ներկայացված բոլոր ուժերի ներկայացուցիչներին պատվիրակության կազմում, որովհետեւ նաեւ միջազգային հարթակում տեսնեմ, որ մենք բազմազանություն ունենք կարծիքների եւ բոլոր ներգրաված են։ Այլ հարցեր խնդրեմ պարոն Մինասյան։ Կարճ մի հատ արձագանք էլի, լավ կներ, եթե պարոն Արաքելյանը վկայակոչեց գրությունը, նաև պատճառն ասել ինչու, եթե չի ասում, ես կարող եմ ասել, այո, այդ գրությամբ մենք տեղեկացրել ենք, որ Ալեն Սիմոնյանի հետ կապված նրա մեր գնահատմամբ հակապետական եւ հակահայկական հայտարարությունները թույլ չեն տալիս, որպեսզի մեր ներկայացուցիչները լինեն իր գլխավորած այսպես պատվիրակությունների կազմում, բայց նաև ուզում եմ արձանագրել մի կարևոր բան, պարոն Արաքելյան, պարոն Վարդանյան,
Այն որ բարեկամական խմբերի ղեկավարները ինքնուրույն են որոշում, դա իրավունք չի վերապահում բարեկամական խմբերի առանձին ղեկավարների, խոսքը տվյալ դեպքում օրինակ պարոն Վարդանյանի մասին չէ, բայց շատ բարեկամական խմբերի ղեկավարներ իրենց նախընտրությամբ իրենք են որոշում, թե ընդդիմադիր падգամավորներից ումը ներառեն։ Դա անթույլատրելի վարքագիծ է, մենք մեր գնահատմամբ մի քանի անգամ նաև գրություն ենք ուղարկել, որ տվյալ դեպքում փոխանցեք հրավերը թիվը, որպեսզի պահպանվի նաև համամասնությունը, խմբակցությունը ինքը կորոշի, կքննարկի падգամավորների հետ եւ կծանուցի, կտեղեկացնի, որովհետեւ ի վերջո բարեկամական խմբերի այցը քաղաքականության վերաբերմունք է եւ թե երկրներում որտեղ գնում է եւ թե նաեւ այն կազմով, որը որ գնում է, ցավոք սրտի չի պահպանվում դա, ուղղակի չի պահպանվում։ Եվ սա եւս մեկ անգամ առիթն օգտագործելով ուզում եմ դիմել, որպեսզի հարգենք առնվազն գոնե այս սկզբունքը։ Ոչ թե բարեկամական խմբի ղեկավարը ինքը իր նախասիրությամբ, նախընտրությամբ որոշի թե ով ներգրավի, այլ կա խմբակցություն, ի վերջո խմբակցությունում ներգրավում են բարեկամական խմբերում ներգրավում են խմբակցության առաջարկության հիման վրա։